լինել ազնիվ, աշխատասեր, հայրենասեր եւ անընդհատ զբաղվեն ինքնազարգացմամբ։ Սա շատ կարեւոր է։ Երբեք չձգտեն ինչ-որ պաշտոնի կամ փողի մոլուցքով չտառապել կամ կիսեն դիմացինի ցավը նույնպես եւ մարդկանց նայեն որպես իրանց եղբայրների եւ քույրերի։ Սա շատ կարեւոր գիծ է։ Իհարկե, ամենակարևոր գծերից մեկը դա արժանապատվության պահպանումն է եւ երբեք անտարբեր չլինել անարդար գործողություններին։ Սա ինձ թվում է մարդկության, անկախ թե որ ազգից են, ինչ ցեղից են, զարգացման պարտադիր նախապայմաններից մեկն է։